Գյումրին պատրաստվում է Շիրակի էսքիզներ պարային հանրապետական մրցույթ փառատոնին, որն այս անգամ հոբելյանական է։ 10-րդ փառատոնին ընդառաջ քաղաքը հյուրընկալում է պարարվեստի ոլորտի գիտակներին, նրանց նախընտրում է Գյումրիի քաղաքապետ Վարդգես Սամսոնյանը, հանձնում շնորհակալագրեր փառատոնի բոլոր շրջանների ժյուրիների նախագահներին ու անդամներին։ Բոլորիտային ավանդական մոտեցումը այդպես մենք շարունակելու ենք, այլ ավելին ենք անելու, որ նման միջոցառումները շատ լինեն մեր քաղաքում։ Մենք բազմաթիվ միջոցառումներ կատարվան տասկում նախատեսած, ձեր այս մասնակցությունը, ձեր միջամտությունն ու կազմակերպչական մասը մեր համար շատ կարևոր է։ Շատ լավ է կարել, որ մայրաքաղաքը մշակութային եկել է, կելի էլ ավելի ենք բարձրացնելու մենք մեր Գյումրի քաղաքի անունը ձեր բնականաբար օգնությամբ, ձեր կազմակերպչական եւ ունեցած փորձով։ Այնուհետև շրջայցը Գյումրու համայնքապետարանի առաջին հարկում գործող նորաբաց պատմության թանգարանում։ Կարևորությունը թե մենք վաղը ուր ենք լինելու, ինչ ենք անելու ու այս փառատոնը այդ շարունակական բաննա տալիս, ճանապարհնա տալիս, թե մենք մեր պարը, մեր մտածելակերպը, մեր ապագա սերունդը որտեղ է լինելու վաղը ու պարը ինչով է ազդելու այսօրվա կյանքին, այսինքն զինվորականներին, մտավորականներին, տեխնոլոգների վրա, պարը ինչ գաղափարներ է տալիս կամ այն ինչ ենթագիտակցության մեջ ինչ կարող է դնի մարդու, որ օգնի մեր սերունդը, նոր էկոսերունդը զարգանա ճիշտ մտածելակերպով։ Շիրակի էսքիզները իսկապես, որ փառատոնների նման օրինակ փառատոնների մեջ նաև ճաշակ է թելադրում, եւ դա գաղտնիք չէ, որ նրա փառատոնի մասնակիցների թիվը տարեթարի ավելանում է, եւ այսօրվա մեր խնդիրը նաև վերլուծել ընդհանուր առաջիկա համերգի հետ կապված 10-ամյա հոբելյանական համերգի, ինչպիսի ձեռքբերումներ ունեցել Շիրակի էսքիզները, ինչպիսի բաց թողումներ են եղել։ Հոբելյանական 10-րդ փառատոնը կանցկացվի մայիսին, դրան ընդառաջ կփոխվի մրցութային չափորոշիչները։ Այսօր փորձելու ենք նաև քննարկել եւ մշակել նոր կանոնակարգ, որով եւ Շիրակի էսքիզներ 10-րդ մրցույթ փառատոնը եւ հետագա բոլոր փառատոնները կառաջնորդվեն եւ այդ կանոնակարգով, ձևաչափով, անվանակարգերի, միավորների, մրցանակային տեղերի բաշխման կանոնադրությամբ կարողանանք իրականացնել 10-րդ հոբելյանական էսքիզները, որը նախատեսում ենք անել մայիսին։ Մրցութային նոր չափորոշիչների վերաբերյալ մասնագիտական քննարկումներ են կազմակերպվում, որոնց մասնակցում են ոլորտի նվիրյալները։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։